Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերը Մարեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է, մծ մամաս հարթակը նվիրված հայ բաբոններին, Արեմության Հայաստանը խոխեր Քմիսակ Մանուշյան, ներքին հանդին գերեզմանոցը ադրբեջանցի գրավալն, թեզա գերեզմանոցն տղը սարքալ, Արարատ ագագաթը լեռան վրայից, Անիի պեղումներում հայտնաբերված մթերային պահեստը 11-13-րդ դարերի պատմական ժառանգություն, ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը կոչ անում պաշտպանել արցախցիների ինքնորոշման իրավունքը, Կարապի լճում Ազնավուրի կինոյում ռետրոսպեկտիվ ցուցադրություն ֆիլմի դիտումն է 9-ին։ Հայրի դեմ իրականացված ցեղասպանությունը վերաբերածների զավակ ամերիկաբնակ հայ նկարչուհի մանկավարժ Անուշ Բագրամյանը յուրահատուկ հարթակաստեղծել հայ տատիկների հիշողությունը ժառանգությունը պահպանելի հետի։ Իրան մծ մամաս հարթակը թողնելին հնարավորություն ատամ հարգել իրանց բաբոներին, կիսվելավ իրանց կյանքի պատմություններով։ Անուշ Բարգամյանը իրան մանկության տարիներին սկացալա մխելա պատմությունները իրան բաբոների մասին վեր վերապրան 1915 թվականի հայրի դեմ իրականացված ցեղասպանության սարսափներին։ Մինչդեռ իրան հայրական բաբոն լուսին իրան հսցրալ չտա նա իրան ձայնը լսալա հոր ձայնագրություններից, հայկական երկերի ձայները վեր լուսին սվերած ալար Արեմության Հայաստանը կեղի շենումը, անջնջելի հետ կնթողալ Անուշին հիշողություններումը, իրան մայրական բաբոն Եզգուհի Հաջյանը Անուշին կյանքին կարևոր մասն է իրար, ինքը մծ հմտությամբ պատրաստալա հայկական ավանդական ուտեսներ իրան տանը խոխորցը տալիս ալա ջերմություն ու սեր, բայց բաբոյին կյանքը եվս նշանավորվալա ցավավ ու կորուստներավ, Եզգուհին 9 տարեկանում ականատես է իրար 1915 թվականի ցեղասպանության սարսափներին, ստիպված է ինել հնցնե սիրիական անապատավ ապրեփախստականներին ճամփարում ու հետո էլ հաստատվեց մարսել։ Անուշի մծ մամաս հարթակը ձայնատամ այն հայ բաբուներին վերանց կյանքի դժվարությունների մասին պատմելիս չնելալ։ Ամեն թեզա դրվագավ ինքը մեծարմա ոչ միայն իրան բաբուներին, այլև սաղեն կնանոցը վեր ընտանիքների ամրության հենասյունն իլալ։ Ինչ կսեիր, եթե քո տատիկը մհին կողքի դիներ, հարցավ եզապակումը փոխանցումը հարթակի գլխավոր գաղափարը հրահրելավ անկեղծ մտածումներ սիրո, կորստի ու բաբոների ու թոռների միջև գոյություն ունեցող ամուր կապի մասին։ Ամենահաճախ տրվող պատասխանը հետևյալն է. Ես քեզ սիրում եմ, մծ մամա, նշում է Անուշը։ Ազատագրական բանակին ես միացալ մի փրև կամավոր ու մհենգ մարդում հաղթանակին ու նպատակներին մեկ քայլ չհասած։ Մահվան պահին ես հայտարարում վեր օնին վեճ միատելություն գերմանացի ժողովրդի կամ որևէ ուրիշի նկատմամբ։ Միսակ Մանուշյանը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին իլելա ֆրանսիական հակաֆաշիստական դիմադրության առաջնորդներին ու ղեկավարալա FTP ՄՈԱ խմբը վերհամալրված այլ հիմնականում Հունգարիայից, Ռումինիայից ու Լեհաստանից ներգաղթված զինվորներով խմբի անդամներից շատերը իլելեն հրեանն է։ Մանուշյանը ծնվալա 1906 թվականի Արեմության Հայաստան Դիաման քաղաքում ու վերապրալա հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, ծնողներին սպանվալն կոտորածնեին վախտը, բայց ինքը կրեցալա ազատվի ու ախպորնը հետ միասին հասնել Ֆրանսիա, ինելավ համոզված կոմունիստ ներգրավալա Ֆրանսիայի կոմունիստական կուսակցության շարքերում ու զուգահեռաբար տպագրելավ նաև հայկական զանգուտ հերթը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի մեկնարկից հետո բանտարկվալա, հետո ազատ արձակվալ, ինչից հետո միացալ դիմադրության շարժմանը գլխավորելավ երիտասարդ հայերից կազմված մի ջոկատ։ Մանուշյանը ու իր մարտիկների իր գործած հարձակումներն կարևորան իրան անունը, ինչպես FTP մոակազմակերպության շարքերում դիել նացիստներին հետի։ Ինքը ներառվալա նացիստական լաֆի ժղուժ ագիստացիոն տխրահարչակ ցուցակի մեջին, որում նշված էլա որպես խմբի հայազգի առաջնորդ։ Մանուշյանը ձերբակալվալա նացիստների կողմից ու ենթարկվալա մահապատժի 1944 թվականի փետրվարի 21-ին։ Հրապարակ թերթը կիրիմա մշակութաբան Հայկուհի Մուրադյանը ասում է, վեր Ադրբեջանի նախագահը ինքն է ղեկավարում Արցախի հայկական մշակութային հոգևոր ժառանգության յուրացումը։ Երկու թիրախոյին ադրբեջանցիկ մեր հերոսների արձանն են ցեղասպանության զոհերի հուշահամալիրն են, առաջին ազատամարտում զոհվածների հիշատակի հուշահամալիրն են ու հայկական գերեզմանոցն են, հատկապես միջնադարյան վերվկայումը վեր հայերը ստեղապրան դարերավ։ Եթե հիշմունք թշնամին գրավալ նաև Սյունիքա ներքին հանդ բնակավայրի գերեզմանոցը ու մարդիկ ոչ միայն կարում չեն այցելել իրենց հանգուցյալների գերեզմանոցին, այլև մահացածներին հուղարկավոր Երեգի մուկ տեղեկացանք վեր ներքին հանդում թեզա գերեզմանոցն սարքած, դեղ արդեն մի հողարկավորություն է արվալ։ Արարատ լեռը սորմած պահանջարկ ունի լեռնագնացների շրջանում Կիրումա Մամուլ ԷԵՄ-ի մոտ 3 հորդեվող վերելքին վախտը ճանապարհին կարելի է հանդիպել մեծ թվով տարերկրացի ու հայ լեռնագնացների, հատկապես հայ լեռնագնացներին հետի լեռան վերելքը մեծ նշանակություն ունի, որովհետև հայերին հետի Արարատ լեռը Սուրբ լեռ է համարվում։ Լեռը ունի երկու տարբեր բարձրությունը, որին վրա տեղակայված են ճամփարներ, ճտեղից լեռնագնացներ սկսում ու ավարտում են իրենց վերելքը։ Գագաթը մշտապես ազգված է ձյան հաստ ջերտավ ու սառույցավ ու գագաթից բարձ եղանակին շատ լավ արվամա արագած լեռը։ Մեծ Մասիսի վրայից հրաշալի ըրվամա նաև փոքր սիսը։
Կարսում գտնվող ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում ընդգրկված Անի պատմական տարածքում իրականացված պեղումներին վախտը բացահայտված 11-15 դարին պատկանող մթերային պահեստ։ Պահեստում գտնվալն հիմնականում կարմրափայլ, գոտեզար, դրոշմազարդ մարդկանց թռչունների կենդանիների խաչի պատկերները, բուսական ու գինու կարասներ, հայերեն արձանագրություններով կաթնավոր ու անկաթ մխելա կարասներ ու կարասների մնացորդն է։ Ենթադրումը վերցածրիկ հարթ հատակով գոտեզար բուսական ու կենդանակերպ նախշերով կարասներ օգտագործելով հարսանիքների ու ճաշկերտներին վախտը խորհրդանշան պտխաբերություն իսկ նեղբերանով երկարավուն կարասներ վերմթել կավլացված կիսով չափ թաղվալուն հողում հատկանշան օջախի շենությունը։ Անյուն իրան վխտվա խոշորագույն կրոնական առևտրական ու մշակութային կենտրոն այլեր Եվրոպա Ասիայի խաչմերուկում վերև անցալ մետաքսի ճանապարհը։ Անին հայ ժողովրդի քյոյնը քաղաքները մինը ուստը հայտնաբերված ամեն ինչ պատկանում է հայերի պատմությանը ժառանգությանը։ Ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը խորապես անհանգստացած է Արցախում ստեղծված իրավիճակը ոգոչանում միջազգային հանրությանը գործունք հայլեր ձեռնարկել պաշտպանելի արցախցիների ինքնորոշման ու ինքնավարության իրավունքը։ Ընկերակցությունը ընդգծում ավերես տարածաշրջանի բնակիչների իրավունքը սեփական ապագան որոշելի հարցում հիմնարար արժեքավերը կարելի չի անտեսվել։ Շարլ Ազնավուրի 101-ի տոնակատարությունների շրջանակում Ազնավուր հիմնադրամը հրավիրում է Ազնավուրը կինոյում ռետրոսպեկտիվ ցուցադրության միջոցառման բացման առողջությանը վերաբացահայտելու Շարլ Ազնավուրի կինոմատոգրաֆիկ ժառանգությունը։ Օրախնքին են տեսնեցես Ազնավուրը Շարլի աշկերա ֆիլմի բացառիկ ցուցադրությունը սեպտեմբերի 7-ին ժամը 8-ին Երևանը Կարապի լճում։ Միջոցառման հատուկ հյուրերն ֆիլմի պրոդյուսեր Միշա Ազնավուրը ու ռեժիսոր Մարկ Դի Դոմենիկոն հայտնում է հիմնադրամը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետ ես քանդակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։